Հայաստանի մեջ մեկնարկեց մարդավրական զորավարժությունները, նպատակն է ստուգել ստորաբաժանումներու մարդունավությունը հատկապես հարթ իրավիճակի պայմաններու մեջ։ Եվրախորհրդարանը վերահաստատեց եւ թադաբարտեց Թուրքիո կողմեն Սուրիացի վարձկաններու ներգրավումը Արցախյան պատերազմին։ Եվրոպայի անդամսության եւ համագործակցության գազմագերության նախագահ Շվեդի արտաքին գործոստ նախարար Ան Լինդը շեշտեց երագողմ հայտարարության լիարժեք բահբանումը հիմք կհանդիսանա Արցախյան հիմնահարցի ղարկավորման։ Ներգայիս Ադրբեջանի թեմ միջոցներ կգիրարվին 188 հայ քերիներուն վերապերյալ։ Բադամթի ղարկավիճակի մեջ բահելը քերիներուն կխաթարե երագողմ համացայնությունը հայտնեց արտաքին գործոստ նախարարության մամլոխոսնակը։ Եվ օրվան կորոնայի տիվերը հաստատված է հիվանդության 585 նոր թեպք, ունինք 292 աբակիմված և մահվան 12 թեպք։